Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Որոշման նախագծով նախատեսվում է Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Ծաղկաձոր համայնքի Խաչատուր Կեչառեցու փողոց 1 հասցեով որպես առանձին գույքային միավոր գրանցված 3680 քառակուսի մետր մակերեսով շենք-շինությունները, ինչպես նաև դրանցով զբաղեցրած, օգտագործման ու սպասարկման համար հատկացված 2.9 հեկտար մակերեսով հողամասը նվիրաբերել Հայաստանի Հանրապետության Ծաղկաձոր համայնքին՝ վարչական շենք, թատրոնի շենք, ավտոկայանատեղի և քաղաքային զբոսայգի կառուցելու նպատակով։ Միաժամանակ ընդունելով Ծաղկաձոր համայնքի Օրբելի եղբայրների փողոց 9 հասցեում գտնվող համայնքային սեփականություն հանդիսացող շենքի նվիրաբերությունը Հայաստանի Հանրապետությանը։ Նախագծի մշակումը պայմանավորված է Ծաղկաձոր համայնքի ղեկավարի կողմից ներկայացված առաջարկով, համաձայն որի նախատեսվում է մինչև 29 թվականի ավարտը նվիրաբերվող տարածքում Ծաղկաձոր համայնքի միջոցների հաշվին իրականացնել 1 միլիարդ դրամի ներդրում։ Նախագծով սահմանվել է նաև, որ Ծաղկաձոր համայնքի Օրբելի եղբայրների փողոց 9 հասցեում գտնվող, համայնքային սեփականություն հանդիսացող 339.6 քառակուսի մետր մակերեսով վարչական շենքը և դրա սպասարկման և օգտագործման համար հատկացված 610 քառակուսի մետր մակերեսով հողամասը նվիրաբերվի Հայաստանի Հանրապետությանը, սակայն Ծաղկաձոր համայնքը կշարունակի իր գործունեությունը նշված հասցեում, մինչև համայնքին նվիրաբերվող տարածքում կկառուցվի համայնքի նոր վարչական շենքը, թատրոնի շենքը, ավտոկայանատեղին և քաղաքային զբոսայգին։ Ընդհանուր առմամբ այդ նվիրաբերվող հողամասի վրա, պարոն վարչապետ, կա 5 շինություն, նախատեսվում է այդ 5 շինությունները ապամոնտաժել, կառուցել երկու նորը, այդ մեկում կլինի համայնքի վարչական նոր շենքը, երկրորդում թատրոնը, դրանց կիսանկողային հարկերում և բակային տարածքում կլինեն նաև ավտոկայանատեղիներ 110-ից մինչև 200 տրանսպորտային միջոցների համար, իսկ ընդհանուր այդ 2.9 հեկտարի մեջ 2 հեկտարը հատկացված է լինելու զբոսայգի կառուցելու համար։ Եթե ընդհանուր, ապա սա է, շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։